համակարգիչ ավելի լավ է հավաքել բոլոր իրերը ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կամ էլ քիչ ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլը կամ արևի տակ պիտի անիմաստ լեվ գանք ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դեպոլա Երևանը տունն է իմ բայց ես գնում եմ նորից ճամբար տնից հեռու այլ վայրում ես իմ առօրյան եմ վայելում դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ անպայման կգամ դեպի ճամբար Մինչ մենք հանգիստ քնած էինք, ընկեր Կարոն արդեն ուշքի էր եկել երեկվա սնկերից, ու մենք չենք պատկերացնում, թե այսօր նա ինչ մրցույթ է մեզ համար պատրաստել։ Ողջույն նախկին ճամբարակներ Ընկեր Կարո, կարող է ուզում էր կրեատիվ ձևով ողջունել դրա համար ասեցիր նախկին ճամբարականներ Ոչ ընկեր կոյրում Ես ոչ կայրայեմ ոչ էլ արծի որ այդ ձև ողջունեմ Ոյք ինձանից լավ գիտեք որ յուրաքանչյուր իրեն հարգող ճամբար պետք է ունենա դրոշ Իսպես տեսնում եք դրոշ չկա Իսկ եթե չկա դրոշ, ուրեմն չկա ճամբար Եթե չկա ճամբար, դա նշանակում է որ դուք նախկին ճամբարականներ եք Ինչ? Մեր դրոշը գողացել է? Տնասդ որ մի հիմարն է գողացել Ոչ մի դրոշ էլ չեն գողացել Դրոշը պայել եմ ես ինքս Ու ասեմ մի բան Ով որ գտավ դրոշը, կստանա 5 միավոր Ինչպես տեսնում եք այսօր թվեստի օր է Էդ ինչա Այդ տրամաբանական խաղը Ընկեր Կարոն մեզ հուշումներ է տարում Մենք այդ հուշումների օգնությամբ պետք է գտնենք դրոշը Հարգելի ջոկատավայրեր Ինչպես տեսնում եք, ես ձեզ բոլորիդ ավելացրել եմ Weber-ի մեջ։ Էնպես որ շատ շուտով ինձանից կստանաք voice messenger-ներ։ Voice message։ Մի խոսքով, այդ մենջերներից հետո դուք հուշումները կստանաք եւ կգնաք այնտեղից կբերեք փայտիկներ։ Յուրաքանչյուր ջոկատ իր փայտիկը կբերի եւ կգցի իր իսկ պատկերված գույնի մեջ։ Եթե հավաքվեց 5 փայտիկ, ես ձեզ կուղարկեմ հուշումը եւ դուք արդեն կարող եք գտնել դրոշը։ Ձգտինք դողտու լողալա, դրսի որսը թողալա, իջի ջրի հատակը միջևանցնի վտանգը։ Ձգտինք լողտու լողալա, դրսի որսը թողալա, իջի ջրի հատակը միջևանցնի վտանգը։ Ես հաստատ լողավազանի մոտ է, գնացի։ Ստոպ։ Ես ուղղակի փորձում էի։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Դեր կասարնարանի մեջ էլ կա։ Շիլվը մի հատ մեզ մենակ թող։ Ոնց մենակ թողեմ, արդեն երկուսով եք։ Տարիքիցը տամանչես, ինչ բառը խաղեր ես տալիս։ Եթե չես կարում մենակ թողես, ուրեմն դու մենակ մնա։ Տո այ լութոկային,
Կարող է ուզում ես այդ դիմացի տատամները առանց նարկոս հեռացնեմ։ Ատամները չգիտեմ։ Բայց դու հեռացված ես դաշտից ու կարմիր քարտով։ Թե ուզում ես բլութութով ես հեռախոսի պարունակությունը մեկ դատարկեմ մեր գյուղացիքի հեռախոսի մեջ աղջի։ Հելարելը։ Ովսան եմ իրոպե արի։ Հա, պարոն Լյուդվիգ։ Ասում եմ ես վերջի մի քանի օրում քո վրա այնքան փող եմ ծախսել, որ դաժե հարսանիքիս պատրաստության վրա այդքան չէի ծախսել։ Ես չեմ հասկանում։ Դու այդքան անշնորհակալ աղջիկ ես, հա։ Վայ, պարոն Լյուդվիգ, ինչ ես ասում։ Չես պատկերացնի, թե ես ինչքան շնորհակալ եմ քեզանից։ Դու այս հավատանը մեռանք պատկերացնելով, թե ինչքան շնորհակալ ես։ Ասում եմ, հունի մի հատ կոֆի սեղանի շուրջ պատկերացնեինք, էլի ես ծորում, ես ինչքան լավ տեղի կա դες պատկերացնելու համար։ Լավ, այսօր խոստանում եմ, անպայման կգնանք։ Հա։ Դե գնանք պատրաստվեմ։ Մի ժամից կգնանք, հա։ Հա, անպայման։ Հա։ Ջան։ Այսօրը։ Չհասկացա։ Ես այսօր քեզ տեսա, էլ աչքերս ինչիս են, քեզանից առավել դժվար ինչ-որ բան տեսնեն։ Ոտ չի։ Չգիտեմ ով ես, բայց այսօրվա իմ միակ փրկությունը փաստորեն դու ես։ Լավ։ Երազումս մի մակի մոտս եկա, որ աստված բայի կողորտու, ոնց էր համը իմ ձակի։ Մակին ինչա։ Ոչ խոր։ Չհամարձակվես ընկեր կարոյի ասեին դες արտայտվես։ Ընկեր Հակոբ, բայց ես նկատի ունեի, որ հուշումն է հիմար։ Հուշումը հեչել հիմար չէր։ Այս Թումանյանի քայրյակներից էր։ Ուրեմն հնարավոր է, որ Թումանյանի կաբինետում է պահված։ Սա ինչ ես խոսում։ Այս Հովանես Թումանյան տողերն է, ոչ թե Աննա Թումանյանի։ Ընկերանայիդ, Թումանյանը դսեղ գյուղում է ծնվել։ Իսկ դսեղ գյուղը ստեղից հեռու չի։ Կարող է գնանք այնտեղ ման գանք։ Բայց դրանից հետո մենք ձեզ որտեղ ման գանք։ Իսկ ինձ թվում է, որ այդ հուշումը պետք է ման գալ 5000 դրամանոցի վրա։ Ինձ թվում է, հուշումը գրադարանում է ու Թումանյանի գրքերի մեջ։ Ընկեր Կարոն գիտի, որ ոչ մեկ չի գնում գրադարան, դրա համար էլ հուշումը ընդեղ է պահել։ Հա, այդ նույն լոգիկայով պապաս էր պահում իր փողերը գրքերի մեջ, որ ոչ ես գտնեի, ոչ էլ մաման։ Բայց դե մեկը մաման կարդում էր ու գտնում էր էլի փողերը։ Լավ, նույնիսկ եթե այդ փայտիկը գրադարանում է, դուք պետք է շատ զգուշ գնաք գրադարան, շատ ուշադիր ու շատ թաքուն, որովհետև ձեզնից առաջ կարող է մեկը գնա ու վերցնի այդ փայտիկը։ Դե մենք կարող ենք մեր հարևանի հավերի պես վարվել։ Ոնց։ Ձուացենք։ Չէ, երբ որ մենք ուզում ենք բռնենք հավերին, ամեն մեկը մի կողմ է փախնում։ Մենք էլ չենք կողմնորոշում ուր գնանք ու չենք կարողանում դրանց բռնենք։ Մենք էլ կարանք տենց անենք։ Ամեն մեկս մի կողմ փախնի, մեկն էլ կարա գնա գրադարան ու Թումանյանը գրքերը ստուգի։ Այն ինչ սովորեցնում է կյանքը, չէ սովորի ոչ մի դասագրքում։ Մենք կարեցինք այնպես, ինչպես գոհարիկներ ասել, ու որպեսզի ավելի ապահով լինեինք, գրադարան գնաց էդիտան, ում դժվար թե որևէ մեկը հետևեր։ Լավ, 3, 2, 1, գնացիք։ Դրանք հաստատ հասկացել են որտեղ անկերալ են, պետք է սրանց հետևենք։ Կոնկրետ որ մեկին։ Երևի Երիկենց։
Երեխեք հենց եկեք։ Մնայք։ Ցանկացած մեկը հենց այս բակից ինչ որտեղ գնաց, գնում ենք իր հետևից, հասկացար։ Լավ է լամուվա։ Ամեն ինչ տեսել եմ կյանքում, բայց թթվասերի համով չիպս չէի տեսել։ Արդյունքներ մեկ միավոր։ Էլ գող պիսո, էլ կաչարշուն բան հասավ դիվան բաշուն, էլ հերում էր քուր ու աղբեր։ Բան հասավ դիվան բաշուն։ Ոնց հասկանում եմ Կարոն որոշել է քվեստը նվիրի Թումանյանին։ Աշկիս մյուսն էլ Մարոյից է հուշում անելու։ Բայց կարող է ամեն դեպքում այս մեկը իրոք դսեղ գյուղում է։ Ինձ թվում է երկու դեպքում էլ Թումանյանը չի կարող հուշում լինի։ Մենք պետք է տողերի մեջ խոհանանք։ Եթե մենակ գող պիսո լիներ, կասեի ճաշարան ունեք, որովհետև Լյուդվիգն է մենակ ճաշարանից բան գողանում։ Բայց Քաչարշունը ընդհանրապես ճաշարանի հետ կապ չունի, է։ Այս տողերը ավելի շատ վերաբերվում է Հակոբին ու Լիլիթին։ Դժվար թե ընկեր Կարոն իմաներ դրա մասին։ Պետք է ուրիշ բան մտածել։ Ինչ կա դրա մեջ։ Հաստատ դրած է բալկոնի դիվանի մեջ։ Այնտեղ մանգանք անverջ, կյանքի էջ, չարի վերջ, անշեջ։ Կարեն։ Ֆայտից պեջ։ Կարեն։ Դու եւ քո նմանները հատուկ այլ գալակտիկայից գացեք մեր մարդկության մոլորակ, որպեսզի մեր ուղեղները լսեք տագնապալի տուպիսմով։ Վերջ տուր, ինչ դիվան, դիվան հետը դիվանը բաց չէ դատավոր։ Լավ ես։ Դու լավ ես վերջերս, հա։ Հա ուղղակի կուտակվել էր։ Շարունակեք։ Մեկ էլ ընկեր Կարոն։ Ինձ թվում է Կարենի ու ընկեր Կարոյի տրամաբանությունը համարյա նույնն է։ Ունես որ արժի ստուգել։ Հան, նորից ծրվենք ու վազենք։ Չէ, իմ կարծիքով դրա իմաստը չկա։ Դուք հանգիստ իրար հետ միասին քայլեք։ Ուղղակի հենց հասնեք դիվանին, շրջապակեք ու սկսեք հանգիստ ստուգել, լավ։ Գնացեք։ Գուգու դուստ է ինչ ես անում։ Եկել եմ Օվսաննային տենամ։ Օվսանն տեսարժան վայր է ինչ է եկել ես տենաս։ Լյուդվիգ հումորների հավեսը չունեմ, մտ Օվսաննային ասա գա էլի։ Չնայած արդեն գիտի որ ստեղ եմ։ Ուրեմն դու սխալ գիտես, ինքը այսօր շուտ է գնացել տուն։ Իսկ ես գիտեմ որ ստեղ է։ Որտեղ ես գիտես։ Ինքն էր գրել։ Ոնց գրել էր։ Արա Գուգու ես քեզ չասեցի, հերրու մնա այդ աղջկանից։ Լյուդվիգ ես սիրահարվել եմ այդ աղջկան։ Ու ոչ մեկ չի կարա ինձ դեմ դուրս գա։ Ամել դու պսակված մարդ ես, ի՞նչ գործ ունես այդ աղջկա հետ։ Դու արի ճամբարից դուրս գան կեսա ասեմ ինչ գործ ունեմ։ Դու արի ասեմ։ Դու քեր արի։ Ոնց է դերի տակ ես մնաց այդ տղա։ Արինը։ Արի։ Չէ, տարբերակ չունենք։ Եթե դրանք մյուս հուշումներն էլ գտան, մենք չեմպիոնության շանս չունենք։ Ով է մեղավոր։
Եթե նախորդ մրցումներում քեզ մարդավարի պահեր, հիմա միավորները կորցրած չենք լինի ու հանգիստ նստած կլինենք։ Ոչ ոնց տեսա։ Ես ընկեր Կարոյի հուշումն էլ անդադ ուշանում է։ Լմյա գնացեք ստուգեք, որ պոստին չի քնել։ Սիրելի մշտիկներ, ուշադրություն։ Հեռախոսից ինտերնետը վերջացել է։ Դրա համար չեմ կարող ձեզ տարբեր տեսակի ծածկագրեր ուղարկեմ։ Հիմա դուք այստեղ սպասում եք, ես մի հատ փոկվեմ Վանաձոր, հեռախոսը շուտ լիցքավորեմ, մի ժամ ու կեսից այստեղ կլինեմ, օքեյ։ Ընկեր Կարո, մի վայրկյան, հա։ Ձեր աշիվը լիցքավորվել է 5000 դրամով։ Սա 21-րդ դարն է, ընկեր Կարո, օնլայն վճարումներ գոյություն ունեն։ Շնորհակալ եմ, Տատև ջան։ Մի վայրկյան։ Այլը։ Ես գումարը վերցրու, որ հանգարց ուրիշները չմտածեմ, որ ինձ կաշառել ես։ Հաջորդ հուշումը լուսերի տեղավորում։ Անահիտ, գնա, էլի։ Երբ որ մութն է գնում, արևն այստեղ եք։ Երբ որ մութն է գնում, Այլոն, ես ուղղակի ուզում եմ իմանաս, որ դեմ չեմ, որ ծելության թոշակս քո հետ կիսալ։ Մի րոպե։ Չեմ հասկանում ինչի չես պատասխանում, գոնե մի բան ասա։ Համաձայն եմ ընկեր Կարո։ Տեղը տասա, տեր հորն է վերցնեմ, մատանին է վերցնեմ, գանք միասին ամուսնանանք։ Վերցրու։ Ես հասկացա, դա լույսերով տաղավարում է պահած։ Ես սա անգամ իմ ջոկատի երեխաներին չեմ ասել։ Քեզ եմ ասում, որովհետև ուզում եմ դու չեմպիոն դառնաս։ Չէ, Տաթև։ Գիտես դու այս քո արարքով դավաճանում ես քո այս ջոկատի երեխեքին։ Ու եթե սա վերցնեմ, ստացվում է, որ ես էլի մերթին դավաճանում եմ Լիլիթին։ Իսկ ես արտակարգ հասկանում եմ դու ես ինչ նպատակով ես անում։ Ու նույնիսկ եթե ես ու Լիլիթը հիմա կռված ենք, ես միևնույնն է իրան սիրում եմ։ Ու չեմ դավաճանի։ Լավ։ Դավաճանում եմ, հա? Լավ։ Երեխաներ, ես լուրջ չեմ հասկանում, այս ընկեր Կարոն ընկել է մեր ճամբարի բյուջեի հետևից, ինչի չգիտի, որ սուլում ես գումարը գնում է։
Ընկերանից ոնց է սնուկաբայձի մեջին լրնի։ Այն որ գալը սուլելը վարսնում է, հետո նապաստայք ու պարենա կտրում է։ Այո, ճիշտ է։ Պետք է հիշել, թե որ հարկից է ընկել գայլը։ Եթե չեմ սխալվում, այդ հարկում պետք է լինի փայտիկը, հն։ Սամսոն ջան, իհարկե կներես, բայց անկապ բաներ ես խոսում։ Ինչ նոպագազի, ինչ բան։ Էս Վիսոցկու հայտնի երգից է, որը նվիրված է իր ալպինիստ ընկերոջը, Պապանապան։ Ու ինձ թվում է, որ մյուս փայտիկը գտնվում է մոտակա լեռներում կամ ձորերում։ Համաձայն եմ։ Ուրեմն պետք է տարածքը ուսումնասիրել։ Արագացրեք ցրվեք տարբեր կողմերով։ Ընկեր Ալեն, ինձ թվում է ես գիտեմ այդ որտեղ է։ Մեր ես ու Արսենը ստուգեն գանք։ Մենակ արագ։ Փաստորեն իմ ուղեղն էլ է աշխատում։ Այդ տեսնում ես Աբգարի ինչ լավ ընկեր է։ Դու իրան դավաճանեցիր, բայց ինքը էլի քո համար իջավ փայտիկ բերելու։ Էսա փայտիկը կբերի կտա մեզ, մենք իրան կասենք մերսի ու կգնանք։ Այս ուրիշ բան։ Քորս ի՞նչ դանակա։ Իմ դանակն է։ Ես միշտ ապահովության համար մոտս դանակ եմ ունենում։ Քորս ի՞նչ ես անում։ Եթե Աբգարիկը կորի, Էրիկը դժվար կենտրոնանա միջև ընկերոջը չգտնի, ու մենք կարողանանք հաղթենք այս մրցույթը։ Կոր դու լրիվ գժվել ես։ Աբգանն արդեն բարձրանում է։ Ես չեմ թողնի, որ ինչ միավորի պատճառով Աբգանի ինչ մի բան լինի։ Ու ինչ կանես։ Ինչ ես եկե պարկեստերը, կարող եք ես հորդ դուք ճաննա, հե պախար ճամբարել է, արգացել է, պախարել է, ես սով են արա։ Չհասկացա, ես շակալը փայտիկս վերիցս տարավ։ Բա Աբգար ջան, կյանքը տես բանա ցավը տանեմ, միշտ մեկը հայտնվում է, որ ուզում է վրից հետ ինչ-որ բան տանի, արա շակալ են սաղ, հելի պախի ճամբարել է, ինչ ես եկե պրպրմստ, Ես քեզ հենց կբռնեմ, նկայինի դու։ Եվ այսպես քիչ անց կստանաք վերջին 5-րդ հուշումը, որով պիտի գտնեք դրոշը։ Լավ, Հակոբ տղա։ Տեսես անգամ ոնց ենք դրոշը գտնում։ Փաստորեն քիչ էր, հա? Շնորհակալ եմ բարի համար։ Վստահ եմ, որ դա կաշառք չէ, քանի որ կաշառքի համար դատ է հասնում։ Ես դա կընդունեմ որպես նվեր։ Այս շակալ, ես փայտիկս վրիցս տարար ու եկար միավոր ստացար։ Չէ Աբգար ջան, ես ընդհակառակը, եկել եմ որ գորին չթողեի։ Էն էլ գորը դանական էս պարան ուզում էր կտրեր։ Ստոպ։ Էս ինչ հեքիաթներ ես պատմում, այ գերիմ եղբայրներ։ Մեկը դու քո արածի համար պատասխան ես տալու։ Հարգելի
Սիրելի բաժանորդ, խնդրում ենք մնացեք կապի մեջ, որովհետև ձեր զանգը մեզ համար շատ կարևոր է։ Այս Բեթհովենի ստեղծագործություններից է։ Յոհան Սեբաստյանի։ Չէ, Ալիկ, Յոհան Սեբաստյանը Բախն էր, իսկ Բեթհովենը Լյուդվիգ Վանն էր։ Մանադես Լյուդվիգ, ես գիտեի ուղղակի խոհարար է։ Պարզվում է սենց լավ բաներ էլ է գրել։ Ճիշտ է։ Լյուդվիգը դրոշը հաստատ ճաշարանում է։ Ճաշարանում կա 3 դաշնամուր։ Այդ նշանակում է որ Յանի սաղ գործերն արև վերջասրես հիմա նստես յոգուրտ ես ծվծնում, Հա, ասեմ ավելին, արդեն գործերս վերջացրել եմ, քանի որ այս խոհանոցում մենակ ես եմ աշխատում։ Իսկ քո Սաննայի տեղը, որ մի արկղ յոգուրտ լներ, ավելի օգտակար կլիներ։ Իմիջ հայրը ծուր է Օքսանան։ Մի տղա եկավ իր հետ գնացի։ Չհասկացա, ոնց թե Բաժանորդը ժամանակավորապես անասանելի է։ Ոնց բաժանորդն անասանելի է։ Այ քեզ բան։ Արե, ոնց անասանելի է։ Այո, ընկեր Ալեն, ճիշտը արդար պայքարն է։ Որպես չեմպիոն միշտ իր հետ ուներ Հայաստանի դրոշը, որպեսզի հաղթելու դեպքում ծածաներ մեր դրոշը։ Ու մինչ մենք գտանք իրական դրոշը ու հետ վերադարձանք, նա իր սովորության համաձայն արդեն ծածանում էր հայոց եռագույնը։ Հեսա ընկեր Կարո։ Մի րոպե, հա, ստե մի բան են չի։ Mi bani na, բայց մի բան, ոնց է դրոշը, իմ այդում դրոշակն է։ Ինքեշ կարող հաստատ տեսա ձեր պահածը։ Ճաշարանի դաշնամուրի մեջից են գտել։ Բա դու որտեղից էիր գտել։ Ճաշարանի դաշնամուրից։ Ուրեմն ես ճամբարի դրոշի վրա գրել եմ ծածկագիր։ Ավելի ճիշտ գրել եմ ճամբարի անունը։ Երբ ամեն ինչ պարզվեց, ընկեր Ալենը այնքան էր կատաղել, որ Գորի համար խնդրեց ամենախիստ պատիժը, իսկ ճամբարում դա քաշալացնելն էր։ Սակայն ես հստակ հասկանում էի, որ այս ծայրահեղ պատժից հետո Գորը ոչ միայն չի ուղղվի, այլ նրա միջի հրեշը էլ ավելի կմեծանա։ Ինչպես այն հեքիաթներում, երբ դևի մի գլուխը կտրում են ու դրա փոխարեն երկուսն է աճում։ Դա ուղղակի անթույլատրելի էր։ Ընկեր Ալեն, մի վեր կան։ Այս ամեն ինչի մեղավորը իրականում ես եմ։ Իրականում ես տեսել եմ Թովանց անկեր Կարան այդ դրոշը դնում դաշնամուրի մեջ։ Ու նաև տեսել եմ Գորի դրոշը։ Գորի դրոշը փոխել եմ իրական դրոշի հետ։ Ու ունենց եմ արել, որ Գորի վրա ջղայնանան։ Ու ձեր ջոկատից միավոր հանեն։ Բայց ես չգիտեի, որ սենց դաժան է լինելու։ Երիկ, ինչ ես խոսում։ Կարող է հարավը տվել գլխի։ Կանգնի տեղդ։ Երիկ, վերջացրու այս կրկեսը ու անցիր տեղդ։ Ընկեր Ալեն, այս կրկես չի։ Ես ասում եմ այն, ինչ եղել է։ Ասում եմ անցի տեղդ, ես իրան պետքա քաչալացնեմ։ Ընկեր Ալեն, ուզում եք ասեք, անմեղին դարձնում եք մեղավոր։ Լավ, ոնց կուզես։ Բայց խարդախության համար պատիժը արդեն որոշված է։ Անկախ մեղավորից։ Պատիժը մնում է նույնը։ Անենց որ Գոր վեր կաց։ Հել։ Իսկ դու Երիկ նստի։ Հələ մի վարկյան։ Մի րոպե։
վերջացրու, Ալեն։ Դու շատ լավ գիտես, որ այս պատիժը հանված է ցուցակից, որպես անթույլատրելի։ Վերջացրեք ներկայացումը։ Ինքս կորոշեմ ում եմ պատժելու։ Ոնց ասեք, ընկեր Թումանյան։ Ինչպես հորս ընկերներից մեկն էր ասում, հիմարը փշի ճյուղերն է պոկում։ Իմաստունը դրան արմատախիլ է անում։ Մարդուն վատարակների համար անդադար պատժելու փոխարեն լավ է մեկ անգամ օգնել, որ նա հեռու մնա այդ արարքից։ Իսկ մարդկանց փոխել կարելի է միմիայն սիրո միջոցով։ Եվ դրա վառ ապացույցը գորի աչքից հոսող արցունքներ, որ խորհրդանշում էր նրա սրտի սառույցի հալվելը։ Դեպի ճամբար